Muştaru aşkovnayı. Barosu kezin çası. Ya sen la siri. Devremen du es siri. Yes kez sirim. Yes çiş le seti. Rins tavım aha. Uzum es ases vor inç sirum es. Yes. Arten ases. Uzum es ases vor inç dra hamar es ber esteğ. Ayo. Ay. U. Du senya. Et inç aseti vor senya kapan. Yazan. Senim istiyorum. Yesim. Uz. Dün çeki desin ki senim isti. Eden nasıl tatsa emeli? E tek tiriz kiteller meseliliz he. Karuga itiz gurzunuz dire haberesi ki. Çe? Karuga kınil uçaraş nefsiyaki ekelesin zmiyat nerbet yop ki meşkisiz gınız. Çe yapar? Bedi çi ilgene tu nere tene çiket kadan gıstene nere? Yerevi. Ere ures etim, dırsi dureyin yanına. Per, bayc mi at, kofe çıkamayık? Haber, karo gasenk, görme peştiknere tek elene lejjamin. Çe? Be, hilgede tunere, teçe ankanüsün eskiselu motosesi. Ova! Ova ners ekek? Hambartsum inch es ekel? Hı? Ինձ բան ունես ասելու։ Կարա մի քիչ ստեղ մնա։ Մնա եթե։ Հետյապ է թերով սահանջատի դիրմի կոմելի աղպեր։ Հանավիթը պատասխոնի ապեր կարովը կարևոր զանգը։ Ես պայդրության բլոկից կարևոր ոչ մի բան չկա։ Արա աղպեր կթողըք խոսան։ Մելնեմ կեզ, եթե այդքան էլ կարևոր չի բան, ալա մի պատասխանի խաղան գելի։ Կարևորը։ Ալմարդիկ նա։ Արա ես իշկան հարց տվեք, այ աղպեր արասկի ձեր դասը խոսներին է, թե ինք տարվո մեջ այդքան հարց եք թաբե արա։ Ալվարդիկ։ Է, հապեց ինչի տանց չոր։ Բաղոնց։ Եսի կարողը չես իմացել ովը։ Ալվարդիկնա։ Ով։ Ալվարդիկը։ Հա, հետո ինչ։ Ես էտ չեմ հասկանում, բայց ես ինչ հարեցի, որ երկուսը տարի նեղացակ ինձանից։ Էտ նրանից սա, որ ինձ լավ չես ճանաչում, ալվարդիկ։ Լավ թարգի, հա։ Արի մի քիչ իրար հետ չփվենք։ Ոբշո միաս հիմա բլոտի առաջնությանը մասնակցում ու չեմ կարագամ։ Լավ, դե ոչինչ, վարոսին կզանգեմ։ Զանգի։ Ճիշտ արի, չէ՞ որ չգնացին Աշտոշ։ Ահա։ Վարոս։ Լսի, դու կարող ես կարողանաս գաս սրճարան, մի քիչ խոսամ էլի։ Լավ գնաս։ Հա, բայց քի գնամ Աշտոշ։ Դե ինչ ասեմ, մի գնա։ Ախր չգնամ էլ դյուրաբեկ անոթ է, սկսել է լաց լինել, մաց լինել։ Ուրեմն գնա ճապ։ Գնա, որ առիթավորվի, չկա տես բան։ Չմտածես թե չեմ ուզում որ գնաս, բայց որ գնաս հաստատ կառիթավորվի։
Հետո ինչքան իրա հետևից ընկնես, այնքան իրան թանկացնելու է։ Հա, բա իմ սրտի ընկեր։ Ախպեր, մենք ընդդեդ եկա խաղը թողե նստեք քեզ, ենք սպասում, դու ստե նստեք գյալա ջես, անո։ Արա դե եկա էլի կարմի տարա, ասի կարևոր մոմենտ էր ախպեր արա։ Արա մյուս անգամ քեզ տենամ հեռախոսով խոսալուց ջարդելու եմ ձյապիկ։ Կուտեն ինձ գիտես։ Հոգնեցիր սիրունս։ Ինչից։ Ինձ նայելուց։ Չէ։ Դե որ հոգնես կասես, օքեյ։ Օքեյ։ Բայց ես ուզում եմ քնեմ, ոչինչ որ քնեմ։ Քնի Նիկա ջան, հանգիստ քնի։ Բայց դու երկար ես տեղ մնալու։ Քեզ երևի այդ ստեղիլ սատկեմ։ Ինչ ես տենց բաներ ասում։ Որովհետև էլ չեմ դիմանում, ես հալվում եմ։ Ես գիտեմ, որ ես շատ լավն է, բայց դա սատկելը մի քիչ շատ է։ Չէ, չէ, շատ չի։ Շատ է։ Չէ, շատ չի։ Շատ է։ Շատ չի, շատ չի։ Շատ է ու այլ չվիճենք այս թեմայով, լավ։ Նարնջի հյութս մոռացավ։ Ոչ։ Ես ամեն գիշեր նարնջի հյութ եմ խմում։ Որ խնդրեմ կբերես։ Հա, բավո։ Thanks։ Կարաս ինձ ասես ինչ եմ ես քեզ այդքան շատ սիրում։ Մի ուզում ես իմ դրական գոմերը թվարկե։ Թվարկի։ Օրինակ ինձ շատ հետաքրքիր է, թե որն է քո համար դրական։ Դե ինքն շատ կա դրական, չգիտեմ որ ասեմ, արի ավելի լավա բացասականները թվարկի։ Թվարկի։ Հա, ուրեմն ես շատ գետասիրտ։ Ներողը մի Միգի ուրնիր, հա հումորով տղայնյակ եմ։ Բայց դրանցից ո՞ր մեկն է բացասական մխով։ Հա դե ուրեմն բացասական կոմ չունեմ։ Լավ, ուզում ես ես թվարկեմ։ Թվարկի։ Դու հաճախ էգոիստ։ Ես շատ գտասիլ եմ, դրա համար գտասերտ ուրեն եմ համի մոտինում ասացիտ։ Մեկ-մեկ շատ բրի տղա ես։ Անուշիկ, ես քանի որ ներողամիտ եմ, ներողամտում եմ քեզ համի։ Բայց մեկը դու անկողնում ուղակի մահ ես։ Բայց քանի որ դու հումորով տղես, ես ամեն ինչին մոտենում ես հումորով։ Սկսիշտ ես, մերջիկ տերը ինչ պետի ասես։ Դրես դու լտուն չես գնացի։ Հապեր ինձ մի բաժակ նարնջի հյութ կտակ, իմ համար չեմ ուզում, Նիկան ուզում։ Հենա Նիկայի համար ես աշխատում համի է։ Կոմր դու Նիկայի հետ ինչ գործ ունես համբո։ Ես իմ։ Ուղիղը կերի լայլի պարշի։ Հա համբո։ Հանուշես, բուբուշես, դես բարև ես խապնվերը։ Դուր դու խալադիլ Նիկի ծանի դու թոտանի ես սորը։ Դու ստել է դրերովսը։ Արա դու արգիլ հերախոսը։ Ոստել է դերախոսը։ Ջարդելու եմ ճապիկը դերախոսը։ Ախպեր կարևոր զանգը ասում եմ։ Ադա լավ կալբի տախպել շատ ծանր ես տանը։ Ոցր խանդոտ կնի կլնես արա։ Ներեց եք ում ետ եմ խոսում։ Իմ։ Բաշկերըդ միատ բացի տենանք էլի ով ես։ Դեսար։ Ա, սմբուր դու ես։ Հա, Վարոս։ Ճապնյա դուրը կբացես, հետդ խոսելու բան կապը։ Ինչ կա, որ օփեր։
Արա ծիապ ջան, եթե չես ուզում ալբարտիկին բացեր եւ տանք, ուրեմն պետք է գաս մի քիչ հետը շփվես աղբերես։ Ինչ ասում որ։ Արա աղբեր եկելա կարբիտի սրճարան, նստելա ասում արի շփենք, արի շփենք, արի շփենք, արի շփենք։ Կյանքս կերավ աղբեր, չի թողում աշխատեմ։ Դե հախի չես գնում շփվես որ։ Ծիապ ջան, մի տեսակ այնց անիմաստ է էլի ալբարտիկի հետ շարունակելը։ Աբեր չէ, ես չեմ կարող ալբարտիկի հետ հանդիպեմ։ Ճիշտ կլինի դու գնաս, հետո մի քիչ խոսաս ու ուղարկես տուն, հետո դու քո գործերով լինես։ Ծիապ, ինչ ճիշտն է ճիշտ, քո գալը ավելի ճիշտ է, քան թե իմը։ Ինքը քո հետ ավելի մոտիկ է։ Հա, Վարուշ ջան, ես համաձայն եմ, որ քեզանից սիմպաթիշնի եմ, աբեր։ Բայց դե կհատակը մի կողմ էլի, աբեր, ճիշտ կլինի դու շփվես հետը։ Ծիապ, ես իմ կյանքը ուզում եմ մի տեսակ ավելի լրջացնեմ, իսկ ալվարտիկի հետ շփվելը լրիվ անիմաստ է։ Ասենք դու ուզում ես անձնական ունենաս, ես չեմ ուզում, աբեր։ Ալվարտիկը ինձ էլ է խանգարում դրա համար։ Հրելավ աղբեր, բա ի՞նչ անենք։ Ապա ես գտնում եմ, որ… Ապեր օբշի իրան էլ կարելի է հասկանալ, ջոկում ես իր այդ ուրախ է կայֆը, բայց դե սյոտեկի մեր անձնականը ունենալու համար մի օր պետք է լրջանանք ու… Թե չէ աղբեր, ինչքան կարելի ես ես բառադի ապրել արա։ Պատկերացնում ես, ոնց որ ես խնդրողի դերում լինեմ։ Զանգում եմ, խնդրում եմ, որ գան իմ հետ շփվեն։ Ես չեմ հասկանում, իմ ամուսնի հետ են խաղում։ Ես հեսա Վրամջաջային ասելու եմ։ Վրամջաջային ինչ ես ասելու։ Թող կանչի դրանց մոտ լավ տեղը դնի։ Լսի, պատկերացնում ես, հիմա մեր շենքի ժողովուրդը ինչեր կմտածեն։ Չէ։ Լսի, կասեն, քանի կար էս աղջիկը հետևից երկու հոգի ստաբիլ գալիս էին, իսկ հիմա սկի մեկը չի գալիս։ Գիտես ինչ կմտածեն։ Արդեն ինձ մի տեսակ կնայեն։ Կմտածեն գեշացել եմ։ Ալվարտիկ ջան, ես քեզ շատ եմ սիրում, բայց այս հարցով չեմ կարող օգնեմ, կներես, հա։ Վրամ ջան, երբ է գալու։ Ուզում ես համարը տամ խոսես։ Հա, տուր էլի։ Թե չէ արդեն նյարդային այն ուննում է։ Հա պապ, ես այսօր դժվար տուն գա, չէ գործի չեմ, հիանում եմ, ասում եմ հիանում եմ, գեղեցկությամբ իջո։ Քիչ կամացիացի էլի։ Լավ պապ, սորի։ Ուրեմն հիմա ինձ ասեք տեսնեմ, ով է խաղացել այդ աղջկա անվան հետ, դե բայ։ Երկուսս էլ, երկուսս էլ խաղացել ենք։ Չի հասկացա, ոնց երկուսը էլ խաղացել եք, հը։ Ներվերի հետ էլի։ Դե ուրեմն ոնց որ խաղացել եք, նենց էլ կգնաք ու կպսակվեք այդ աղջկա հետ, դե բայց։ Հաբեց… Ոսկի Վրամջան, այնս է, որ ասենք մեր մեջ զուտ ընկերական, բարի դրացիական հարաբերություններ է եղել, ու վսյո։ Այդղա, Ծիապիկ… Տիգրանովի։ Այո։ Ծիապիկ Տիգրանովիչ, ուրեմն այդ աղջիկը զանգեր տվեց ինձ, շատ հուզված, ասում էր, որ դուք իր անունը գետնով եք տվել, այդ ինչ է նշանակում, հա։ Բայց Վրամջա, մենք իր այդ նորմալ բարիդրացիական ընկերական ձևով հրաժեշտ ենք տվել իրար։ Չի, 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 այդղա, ես մի բան չեմ հասկանում, այդ երկուսը տել իրան ուզելուց է եղել, հա արա։ Հա, դե ուզելը որն է, Վրամջա, նենց էլի։ Նենց, այսինքն անվան հետ է խաղացել, հա, Ծիապիկ։ Հա, չէ, ուզել ենք։ Ահ, ուզել եք, գենդեր, գենդեր։ Լավ, ուրեմն կգնաք ու կպսակվեք այդ աղջկա հետ, դավայց։ Վրամջա, հեսա ես ու Վարուսը դուրս կգանք, կխոսանք, կպարզենք, սաղ կպայմանավորվենք ես հարցի շուրջ, սաղ դամոն կլինի։ Ես չգիտեմ դուք դուրս եք գալու, թե ներս եք գալու, այդ աղջիկը, այդ աղջիկը ալվարտիկի մասին է խոսքը, Ծիապիկ, ինձ այդ հարցով էլ զանգ չտա, հասկացանք իրար։ Հա Վարուս։ Thank you.
Շնորհավորում եմ, աղբյուր ջան, քեզ։ Ես էլ քեզ եմ շնորհավորում, աղբյուր։ Վարուշ ջան, դե էլ մի սկսի էլի, աղբյուր պես։ Գնա այդ աղջկա մատմիատ մարդավարի մատնիկա ինչ ա գցի ու տար ձերյան վրծնենք։ Լավ էր էլի։ Հա, բայց ինչ ասեմ այ աղբեր։ Չէիր ուզելու այդ մարդուն ասել, որ չես ուզելու։ Աբեր, ես այդ խելարի հետ այնտեղ սկզբից էլ ոչ մի լուրջ նպատակ չեմ ունեցել։ Ավելի ոդ քո համար։ Աղբեր, վատա, ինչ ա էտա։ Եթե այդքան մտահոգված ես, դու գնա վեկալ տար ձերյան։ Դե լավ էլի, վարուս ինչս ասում աղբեր։ Այ աղբեր, տոյանն մենք ինչ ենք արել, որ դրա անունը գետնովն ենք տվել, ոչ մի բան չենք արել։ Անիմաստ գնացել բողոքվել է, էլի աղբեր։ Ապա ես գտնում եմ, որ ապա մեռավ Ալվարդիկը։ Իրնից թվում ա Նիկան հասկացել ա, որ Հմբոյի միջոցով ուզում ենք իրան այս տնից հանենք։ Է, ո՞նց ա հասկացել։ Չգիտեմ, բայց չզգում ինքը ինչ հանգիստ ա։ Հենց հիմա Հմբոն իր սենյակում նստած ա, ինքը քնած ա։ Չի ուզում գնա իրանց տուն։ Չգիտեմ։ Նիկան հասկացել ա, որ մենք ենք սարքել այս ամեն ինչը, ու դրա համար տենց հանգիստ ա տանում։ Ու իր անտարբերությամբ ուզում ա մեզ ներվայնացնի։ Լսի, բայց գիտես, ինձ թվում ա, Հմբոյի սիրտը իրոք կկպել ա Նիկային։ Հմբոյի սիրտում չի կպնում իր։ Չես հիշում ոնց էր ինձ սիրալ։ Այ Հմբո։ Չէ, մենք Նիկային այս տնից դուրս անողը չենք։ Փորձը ցույց տվեց, որ մենք այդքան չկանք։ Անուշիկ։ Իչի ներքը։ Գնա համբարձում ջան, արդեն ուշ ա։ Բայց ինձ Նիկան ասել է, ես կարամ մնա։ Բայց ես Նիկայի տունը չի, եթե հիշում ես։ Բայց լավ էլի անջան, ախր ես իրան սիրում եմ, է։ Վերջ, սիրել միրել չկա, պրծավ սիրելը։ Չի կարա պրծան, է, գոնե մի հատ հաջող անեմ, նոր գնամ։ Համբարձում բարի գիշեր։ Գժանոցա։ Ավ գրեց։ Վրամդյան։ Վրամդյայի հետ էի խաղում բլոտ։ Խի ես զանգի հետ մարդուն խառնը մեր ներանձնական մոմենտների մեջ։ Մենք խի իրարը բարի դրացիական հարաբերությունների մեջ չենք, որ զանգի ասել ես։ Բայ եթե դարի բրացիական հարաբերությունների մեջ ենք, ինչի չես ուզում իմ հետ շփվես։ Չեմ հասկանում իմ անունի հետ ես խաղում։ Եթե շփվել ես, ուրեմն միջևերջ շփվի, հա։ Արա մեծ քո չի կարա ուրախ չլինի, է։ Դել դից բաներ չտենամ, թե չէ։ Դու գիտես մի բան էլ կա դուք։ Սրան սիրում եմ։ Անուշիկ, շլվարս կարդուկ ես, որ տեղ պետի գնեմ։ Ինչ է։ Ես չեմ կարա հարդուկ եմ, ասա թո Սրփուհին հարդուկի։ Սրփուհին որ հարդուկեց, ճաշի հոտ է գալու շելվերիցս։ Ես որ հարդուկում եմ, դուրից չի գալիս։ Դուրս կգա։ Հաստատ դուրից չի գա, մխո։ Այն անգամ չես հիշում, որ հարդուկեցի հեչ էլ դուրից չէ կա։ Դվենցեց անգամ հեռախոսը ականջիցը չգցիր հարդուկելու վեղդ։ Ու երկրորդն է դուրից չի գա, որտև վերած շելվերը ում դուր է կգա, որ Քո շալվարն ա պետք հարդուկել։ Այո։ Ես կհարդուկեմ, սիրունս։ Հա։
Ինքը ջան, մահճակալի եկի վրա եկսած։ Okay. Ինչ աղջիկն է գայ, ինչ աղջիկն է գա։ Քիֆս բերում է։ Արա դե ես իմ է։ Ես վսյուժի վրազեցի էլի։ Մամ հարթուկ եմ։ Ես կհարթուկ եմ։ Բայց մխոնից ասեց։ Ասացի ես կհարթուկ եմ։ Օքեյ։ Անկյանքս հարթուկեցի վերեցի։ Ե Վերջը դու հարթուկիր, հա? Հա, բայլով պիտի հարթուկեր։ Էբրիս, էբրիս։ Լավ ստացվել։ Շատ, դինեմ ես, որ ուզում ես կարեմ ես, մարդուտ հերջը բանք պատճառես։ Հա։ Ախ, բայց ես միշկս ունց է սպանում, կարող է միատ մասաժանիր այս մասս։ Հո, ես չեմ կարա մասաժանեմ, գնա մերս մասրա։ Նիկը Նիկը, կոնկրետ ո՞ր մասնա ցավում մխո։ Այս մասից իս պատիստակը լինի իս բանը, այ։ Կայֆիրը սկսեցի։ Ջան, քո ոչ մի տեղն էլ չի ցավում, չէ՞ մխո։ Բայց ես ունեմ ցավումը։ Ոչ մի տեղը էլ չի ցավում։ Նիկը, մխո քես խելոք բայ մխո։ Վաբշիտը մաշնես էլ եղտուտ գիտես։ Կարող է լվաս, թե նիկային ասը։ Նիկային ասը։ Ուքի, ես ասեմ, դիս ունց է պել-պել ծենում։ Ալո։ Մերը տակնիշ չկա։ Կագո տակնիշ չկա։ Մերը չմ փոք չկա։ Հել այդը։ Ինչ ես հետո վետ չեր։ Դեն հեղվարոր, Սիրանոյիս համար պտի տագդիշ բերես։ Չէ, ջինգեր չէ։ Դե բայց ինչի Սիրանոյուր։ Աս ամելո։ Սուսյա, նսելը բեր վսյոժետ Սիրանոյ անունը չտնենք էլի, հետ սրդոշ չէ։ Այս սիկ ջան, այդ երեխուն ով պիտի Սիրանոս է։ Խայսատուն ինչ է հայրը, մարդու անունը մինչև վերջ չեն ասել, պիտի բռնեն երեխուս Սիրանոս են։ Ես էլ պիտի գնեմ Վեշնիկ Իլդիմների մեջ։ Բայց ինչի՞։ Ինչ եղ ինչի՞, ով ռիսկ ունի երեխուս հանգարս կրնա միամիտ Սիրանոս է։ Նա, ոբշեմ, մի գունը կամ քննարկենք, բայց հաստատ իմացի, ուրիշ մի անգամ ավելի լավ բան մտածես, Սիրանը չի եղել։ Շո, դավայ։ Համո, հիմա եթե ես է տագդիրը արդեմ տանեմ մերոստում, ինչքան ժամանակ կքաշիմ։ Մի 40 րոպե էլի ապեմ։ 40 րոպեմ, համո, մենք իրեք հատ խանութ կարենք ապրանք տանք։ Արև Շեցյանին ասե իր։ Ապեր, Արև Շեցյանը սրա մասին ուղիզ ձևքի մնա։ Ոնց։ Համո, մենք է տագդիրը ոչ թե 40 րոպեմ կտանենք, այլ 2 ժամում ապեր։ Ջան։ Ո՞նց ես։ Լավ կյանքս։ Ո՞նց անցավ։ Ինչո՞։ Ո՞նց ինչը։ Ախպերդ ո՞նց էր։ Հո տրամադրությունը չէր գցել։ Դո հա ամեն ինչ նորմալ էր, լավ էր։ Հեսա կգամ։ Վարուժ։ Հոգնած ես։ Պարկինը քիչ հանգստացի։ Թե ճամփին քնել ես։ Դո հոգնած մեռնում եմ, բայց ինչո՞։ Սոմաց հայրում գամ։ Լավ։
համբեր։ Ուր էիր։ Ոնց ուր էիր։ Ա, ուր էիր։ Սոֆային ասել եմ, որ Ղարաբաղ ես գնացել աղբուրը տենաս։ Ու գիտես ինչ կանեմ զանգել ձերիդ։ SMS-ները չես նայել։ Այդ մի քիչ գործեր կար, հետո կասեմ։ Աղջիկա հետ ես եղել։ Դու չայ աղբեր, վայ։ Բա, դե հետո կասեմ էլի մի քիչ։ Ինչ է հետո կասեմ, Վարուշ։ Այ, դե լա չես որոշել ուր ես գնացել։ Դու որոշել եմ, այսինքն որոշելը ո՞րն է, որ արդեն գնացել եմ։ Վարուշ, եթե դու չես վստահում, ոտենց էլ ասա։ Աղբեր, դե տղեկի հետ նստած հաց ենք ուտում, կերանք, խմանք, հետո ուշեր չեկա էլի։ Որ տղեկի։ Իմ գործընկերների չես ճանաչի։ Լավ։ Եթե ընդրեք տենց է եղել։ Բա ինչի՞ էր հերախոսը տանջատում։ Կամ որ տանից դուս ես գալի, ինչի՞ բա չես զգուշացնում։ Արա դու տունը կին ունես, աներ ունես, այդ մարդիկ անհանգստանում են քո համար, հասկանում ես։ Աներս էլ անհանգստացել։ Ա բա ինչ արել։ Հա դե խոսքով ընկա մոռացա էլի։ Դե պատրաստվի, որ հեսա զարտնվա պատասխան ուզի։ Ախ, մամա ջան, ես ինչա կատարում, ես չեմ ջուր։ Ախ։ Էլար, գիշերն ուր էիր։ Սորի զավակի։ Ես քեզ չասամ, որ իննը խփապ դու պտա տանալն ես։ Ասամ, չէ՞։ Հա, Զորիկցի ասել է, ուղղակի գնացի աղբորս տենա հետ գայ, ինչի՞ հասա Ղարաբաղ, հետ եկա ժամը-ժամից անցավ։ Տենայր ուշա, քեզ ճանապարից հետ դառնայիր։ Չտեսած հետ դառնայ։ Հա, կամ էլ աղբորը տասի, հետո քեզ ճամփենուն ինքը գար։ Հիմա ինչի՞ ծրգեմ քեզ։ Հա։ Այս ի՞նչ ծանոթ է, հլը միք չէ խոսա։ Այդքան շուտ ես մոռանում քո մռութ պատմություն։ Դու հլմանն ես, որի մռութին ես բազմիցս իջել եմ։ Ես իրավունք չունեմ ինձ վիրահատող բժշկին կամ քեզ տենա։ Դե արա չունես։ Դապի։ Էլի դու արա։ Ոխ, որը սարև, որը։